Պարոն Գալստյան, շատ զարմանալի էր, որ դուք առարկություններ չունեք, ինչքան էլ որ նվազել է ձեզ հատկացվող բյուջեն, բայց հարցս այլ բան, մի շատ տարածված հարց եմ ուզում ձեզ տալ, նաև արտադրության նախարարին եմ ուզում տալ, որովհետև շատ այդ մասին խոսում, տեսեք, դատավորների աշխատավարձերի բարձրացման քաղաքականության համատեքստում վստահ եմ դուք եք տեղյակ այդ հարցի վերաբերյալ հակակոռուպցիոն դատարանի դատավորների աշխատավարձը ըստ էության նվազեց, այն սկզբնական աշխատավարձը, որ ունեինք իրենց 15% հավելումով 2024 թվականի հունվարի 1-ից դա նվազեց ու մինչև այսօր կարծես այդ վերաբերյալ որևէ տեսակի գործունեություն որևէ մեկի կողմից չի իրականացվել, բայց եթե արդարության տեսակետից նայենք, այդ մարդիկ այդ աշխատանքին անցել են հենց այդ սպասելիքն ունենալով այդ աշխատավարձը ստանալու, բայց 2024 թվականի հունվարի 1-ից իրականում չեն ստանում այդ նախատեսված աշխատավարձը։ Ինչ կարծիք ունեք դուք այս մասին, ինչպես կարող ենք սա արդարացի էլի լուծում տալ։ Շնորհակալություն հարցի համար։ Պիտի արդարացի լինեմ ու արդարացի պատասխանեմ, որ դատավորների աշխատավարձը չի նվազել։ Հա, այո, արձանագրենք այն փաստը, որ աշխատավարձը իրավունք չունենք նվազեցնել, չի նվազել։ Ուղղակի մեր ֆինանսների նախարարության քաղաքականությունից ելնելով նվազեցվեց հավելավճարը 16%, որոշ տեղեր 14 կախված աշխատողների քանակից։ Այդ մասը նվազեցրել են ու դրանով ոչ մի արդյունք չունենք, դա քաղաքական որոշում է, բոլորին նա նվազեցվել, այնպես որ ստիպված ենք համակերպենք, բայց ես առաջնահերթություն եմ տալիս այս բանից թող ինձ ներեն մեր դատավորները, դատական ծառայողների աշխատավարձի հետ կապված խնդիրը ու ամենօրյա մեր օրակարգում է ու ակտիվ քննարկումներ են ընթանում, որ մենք բարձրացնենք դատական ծառայողների աշխատավարձները, կարծում եմ ավելի անարդար ու ավելի ցածր է դատական ծառայողները, որոնք շատ անհամեմատ բարձր աշխատանք են կատարում ու դա պետք է գնահատվի եւ բարձրացվի։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ արձագանքեմ, նախորդ անգամ էլ հիշում եք, հենց այս քննարկման ժամանակ ես էլի դատական աշխատողների աշխատավարձի վերաբերյալ խոսել ու կարծես էլի մի տարին պատտվեց, մենք ոչ մի արդյունք չունենք այս պահին, ուզում եմ մի քիչ այս ասով ավելի արագ գործունեություն ծավալենք, եթե կա ազգային ժողովի պատգամավորների աջակցությունը, խնդրեմ, ես պատրաստ եմ։ Մեծ հույսով սպասում եմ։